Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականն այսօր ստրումից հակաղակի Բլագոյի Իստատովի անվան մարզադաշտում ընկերական հանդիպում կանցկացնի Հյուսիսային Մակեդոնիայի ընտրանու հետ։ Չնայած 5 օր առաջ Եվրո 2024-ի ընտրական փուլում լատվիացիներից կրած ցավալի պարտությանը, Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Ալեքսանդր Պետրակովը կարողացել է իր ֆուտբոլիստերին մոտիվացնել և տրամադրել այսօրվա հանդիպմանը։ Նիժնի Նովգրադի եզրային հարձակվող Էդգար Սևիկյանը ՀՖՖ TV-ի հետ զրույցում նշել է, թե ինչու է որոշել հանդես գալ Հայաստանի հավաքականում մերժելով Ռուսաստանի ազգային թիմի հրավերը։ Հայաստանի ազգային հավաքականում հանդես գալու որոշումը կայացրել եմ սրտով։ Ես հասկանում էի, որ նախորդ մրցաշրջանում քիչ խաղաժամանակ էի ստանում, բայց միշտ սպասում էի, թե երբ հնարավորություն կստանամ։ Եվ այն ընթացքում, երբ չէի խաղում, գլխումս այն միտքն էր, որ ցանկանում եմ խաղաժամանակ ստանալ, որ հավաքականն ինձ վրա ուշադրություն դարձնի։ Նախորդ մրցաշրջանի վերջում սկսեցի ավելի շատ խաղաժամանակ ստանալ, բայց չհրավիրվեցի։ Ես շարունակում էի աշխատել ու սպասել, թե երբ հավաքականում ինձ նոր կհետաքրքրվեն։ Եվ եկավ այն պահը, երբ հրավեր ստացա։ Առաջինը պաշտոնական հրավեր ստացա Ռուսաստանի հավաքականից, բայց ես սրտով հասկանում էի, որ ուզում եմ խաղալ Հայաստանի հավաքականում։ Շատ ուրախացա, շատ երկար էի սպասել այդ հրավերին։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան հայտարարել է Եվրո 2024-ի ընտրական փուլի 9-րդ տուրի Հայաստան-Ուելս հանդիպման տոմսերի առցած վաճառքը սկսելու մասին։ ՀՖՖ-ն առանց որևէ պատճառաբանության բարձրացրել է տոմսերի արժեքը։ Հյուսիսային և հարավային տրիբունաների տոմսերն արժեն 1000-ից 3000 դրամ, նախկինում դրանք վաճառվում էին 1000 դրամով։ Արևելյան տրիբունային տոմսերի արժեքն աճել է 7000 դրամով, դառնալով 12000, իսկ արևմտյան տրիբունայում այժմ կարելի է տոմսեր բերել վճարելով 10-16000 դրամ, նախ Կինում այս հատվածի տոմսերի առավելագույն արժեքը կազմում էր 10,000 դրամ։ Հայ սամբիստները մեկական ոսկե և արծաթե մեդալ են նվաճել պատանիների և երիտասարդների աշխարհի առաջնությունում։ Պատանիների աշխարհի չեմպիոն է դարձել 71 կիլոգրամ քաշային Մհեր Օհանյանը, եզրափակիչում 3-1 հաշվով հաղթելով Ադրբեջանի ներկայացուցչին։ Օհանյանը եզրափակիչի ճանապարհին ջախջախել է ֆրանսիացի, ռուս և ղազախ մրցակիցներին։ Բիշկեկում կայացած աշխարհի առաջնության պատանիների պայքարում արծաթե մեդալ է նվաճել 98 կիլոգրամ քաշային Արսեն Հայրապետյանը, ով վիճակայունության արդյունքում բաց է թողել առաջին գոտեմարտը, իսկ հետագայում հաղթել հոլանդացի և ղազախ մրցակիցներին դուրս գալով եզրափակիչ, որտեղ լարված գոտեմարտում 1-3 հաշվով զիջել է ռուսաստանցի Վալերի Գերասիմենկոյին։ Բրոնզկամարտի Հայաստանի հավաքականը 1-ական ոսկե, արծաթե և 4 բրոնզե մեդալներով է հայրենիք վերադարձել Չեռնոգորիայի Բուդվա քաղաքում կայացած Եվրոպայի գավաթի խաղարկությունից։ Կարեն Աղամալյանի գլխավոր աստիմը մեդալային հաշվարկում գրավել է 3-րդ տեղը։ Չեմպիոնի կոչումը նվաճել է աշխարհի առաջնության բրոնզե մեդալակիր Նարեկ Մանասյանը, որը եզրափակիչ մենամարտ չի անցկացրել, քանի որ նրա մրցակիցը վնասվածքի պատճառով ռինգ դուրս չի եկել։ Պաշտած մեդալներ երկար տարիներ միշտ ասում էի ոսկուն ու չի ստացվում։ Շատ ուրախ եմ, որ այս մրցաշարում ունեցա ոսկին և տարածված, որ մյուս տարի ունենամ ուղեկիր օլիմպիական խաղերի համար։ Հայ բրոնզկամարտիկներից արծաթե մեդալ է նվաճել Ռուդոլֆ Գարբոյանը, բրոնզե մեդալակիր են դարձել Ռաֆայել Հովանիսյանը, Արտուր Բազեյանը, Բարեղամ Հարությունյանն ու Ռուսլան Ասլիկյանը։ Կանադահայ անպարտելի բրոնզկամարտիկ Էրիկ Բազինյանը 31-րդ հաղթանակն է տարել պրոֆեսիոնալ ռինգում։ Մոնրեալում կայացած ամերիկացի Ռոնալդ Էլիսի դեմ մենամարտի 6-րդ ռաունդում Բազինյանը նոկաուտի է ենթարկել մրցակցին։ Հայ բրոնզկամարտիկը պաշտպանել է 2-րդ միջին քաշային կարգի չեմպիոնական գոտիները։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ Լուրեր։